Valuta Fortuner je v masnabažin Mac Million am vëqar spinerit. Aqarabet, skete jem, misht stat si raveli. Kuzenaj Andra Darnaik, haj turkakan haraberutunerin, jev ajs mek tarva hatkapes ishkana pohutunit, heto inch po pohutuner kan es arumov, inch kareka. Հայաստան Թուրքիա հարաբերություններ չկան ոչ այս իշխանության օրով, ոչ էլ նախկին իշխանության վերջին դարիներին, այն աստիճան, որ նախորդ իշխանությունները անհրաժեշտությունը զգացին ի վերջո Հայաստան Թուրքիա արձանագրություններից Հայաստանի ինստիտուտ այսպես ասած հետ վերցնել այդ արձանագրությունները առ ոչինչ հայտարարել, իսկ ներկա իշխանության օրով էլ Վարչապետը հայտարարել է, որ պատրաստ են առանց նախապայմանների հարաբերություններ հաստատել, չնայած կառավարության ծրագրում չկա այդ մասին, բայց որպես կեցվածք այդ կեցվածքը հայտարարվել է, բայց Թուրքիայի համար Հայաստանի հետ հարաբերություններ հաստատելը առաջնահերթությունների շարքում չէ, ես կասեի 2009 թվականի այդ արձանագրությունների ստորագրման բահից, որովհետև իրենց համար կարևոր այդ ստորագրության փաստներ, որ ինչ որ չափով կսահմանափակեր հայության հնարավորությունները ցեղասպանության ճանաչման ուղղությամբ, չնայած 2015-ը հատկապես որպես 100-րդ տարելից այդ սահմանափակումներից դուրս եկավ եւ կարելի ասել հորթեց, բայց նախորդ իշխանությունները համոզվեցին, որ նույնիսկ նման հարցանակությունները ստորագրելու դեպքում Թուրքիան տակավին շարունակում է պահպանել իր տշնամական վերաբերմունքը, որտեղ շրջապագումը, դիվանագիտական հարաբերություններ հաստատել մերժելը դա բարի կամքի դրսևորում չէ, դա տշնամական վերաբերմունքի դրսևորում է, եւ ընդհակառակ իրենք շատ ավելի խիստ էին վերաբերվում Թուրքիայի հետ հարաբերություններին այդ արձանագրություններից մի քանի տարի անց, կան ասենք մինչև արձանագրությունները։ Այսօր էլ մեր իշխանությունները կարծեք առաջնահերթություն չէ, բնականաբար Հայաստանի համար առաջնահերթություն չի կարող լինել այն իմաստով, որ Հայաստանը չէ, որ մերժում է հարաբերություններ հաստատել դիվանագիտական, կամ Հայաստանը չէ, որ ինքն իր սահմանը փակել է Թուրքիայի հետ, դա ամբողջը Թուրքիան է անում, եւ կարծում եմ այս իշխանություններն էլ նույն գեցված կշարունակեն ունենալ, այսինքն այո, հարաբերություններ Թուրքիայի հետ, բայց առանց նախապայմանների Թուրքիայի կողմից, ինչ որ նշանակում է նաև ինչ որ ճավով մեր կողմից։ Իսկ հայոց ցեղասպանության ճանաչման գործում ինչ առաջընթաց կա, ինչ քայլեր պետք է ձեռնարկվեն ձեր կարծիքով, որ փոքրինչ սայլը տեղից առաջացնի։ Տեսեք, մենք տեսնում ենք, որ որոշ պետություններում, օրինակ Իտալիայում, որտեղ արդեն ցեղասպանության փաստը ճանաչվել է, բայց այսօր օրենսդիրը նաև մի անգամ էլ որոշում է ընդունում դիմելով գործադիրին, որ գործադիրը ևս այդ ուղղությամբ քայլեր ձեռնարկի, միջազգային որակարգի հարց դարձնի եւ այլն։ Մեկ հետաքրքիր նորությունը, որ կարելի է նկատել այս վերջին ամիսներին հատկապես, մերձավոր արևելքում որոշ արաբական երկրներում, որոշ քաղաքական շրջանակների կողմից ևս, ճիշտ է, ինչ որ չափով ազդված Թուրքիայի հետ իրենց ոչ լավ հարաբերություններից, բայց բարձրացնում են ցեղասպանության ճանաչման խնդիրը, դա ևս կարևոր է, իսկ միացյալ նահանգներում կարծում եմ կա հնարավորություն, որ ոչ անպայման այս տարի, բայց մինչև այս կոնգրեսի ժամկետի ավարտը, հավանաբար նաև կոնգրեսը նոր բանացև կարողանա որդեգրել, բայց կարևորը մենք գտնում ենք, որ հարցը ճանաչման ուղղությամբ պետք է շեշտը դնել, այլ կամ միայն ճանաչման ուղղությամբ պետք է շեշտը դնել, այլ նաև բարձրացնել հատուցման հարցը, ինչը 2015 թվականի համահայկական հռչակագրով կատարվեց, եւ պետք էր, որ որոշ աշխատանքներ կատարվեին, որոշ աշխատանքներ սկսեցին, բայց դանդաղել են, անհրաժեշտ է նոր թափ տալ դրանց։